Ողջույն, Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությունը շնորհավորում է ձեր ամանորը և Սուրբ ծնունդը, մաղթում նոր տարում նոր ձեռքբերումներ, խաղաղ և ստեղծագործ աշխատանք։ Եվրոպական միությունը սատարում է Հայաստանի քաղաքացիներին տարեկան միջինում 45 միլիոն եվրոյի չափով։ 2014-ից 2017 թվականներին Եվրոպական միությունը գումար է հատկացրել օգնելու մասնավոր հատվածին, հանրային կառավարման բարեփոխումներին և արդարադատության հատվածին։ Այս ամենի ընդհանուր բյուջեն կազմում է 140-ից 170 միլիոն եվրո։ Ավելին, հավելյալ նվիրատությունների միջոցով Եվրոպական միությունը աջակցում է քաղաքացիական հասարակությանը և կարևոր ենթակառուցվածքներին։ Մեր այս թողարկման ընթացքում կանրադառնանք դեկտեմբեր ամսին տեղի ունեցած մի քանի հանդիպումների, որոնց մասին մենք դեռ ձեզ չենք հասցրել պատմել։ Դեկտեմբերի 15-ին մեկնարկեց Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող նոր ծրագիր։ Սա օրգանական գյուղատնտեսության աջակցության ծրագիր է, որը առաջիկա 3 տարիների ընթացքում կօգնի բացահայտել օրգանական գյուղատնտեսության ոլորտում Հայաստանի ներուժը։ Ծրագիրը համաֆինանսավորվում և իրականացվում է ավստրիական զարգացման գործակալության կողմից։ Հայաստանում գյուղատնտեսությունը զբաղվածության հիմնական աղբյուր է և կազմում է ՀՆԱ-ի մոտ 20%-ը։ Այսպիսով, Հայաստանն ունի օրգանական գյուղատնտեսական արտադրանքի մեծ ներուժ, ինչը զգալիորեն կարող է նպաստել գյուղական կենսակերպի բարելավմանը։ Մենք ուրախ ենք աջակցել օրգանական գյուղատնտեսության աջակցության նախաձեռնություն ծրագրին։ Այն հաստատում է մեր նվիրվածությունը Հայաստանի գյուղատնտեսության ոլորտին, ինչպես նաև ամբողջական է դարձնում արդեն իսկ առկա աջակցությունը, որը տրամադրվում է Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ENPAR ծրագրի շրջանակներում։ Այստեղ ևս մենք արդյունավետորեն համագործակցում ենք ավստրիական զարգացման գործակալության հետ։ Ծրագրի հատուկ նպատակներն են Հայաստանում օրգանական արտադրանքի հավելյալ արժևորումը, ինչպես նաև համապատասխան պետական և մասնավոր հատվածի հաստատությունների արդյունավետության բարձրացումը։ Ծրագիրը կաջակցի Հայաստանի գյուղատնտեսությանը օրգանական արտադրողների և վերամշակողների համար ստեղծելով միջազգային ստանդարտներին համապատասխան հստակ և կայուն օրենսդրական դաշտ։ Օժանդակություն կստանան նաև օրգանական գյուղատնտեսությանն աջակցող կառույցները վերապատրաստման, ինչպես նաև կրթական հաստատությունների համար ուսումնական ծրագրերի մշակման հարցում։ Ծրագրի բյուջեն կազմում է 3.3 միլիոն եվրո։ Արտադրողներն ու վերամշակողները ծրագրի կողմից ֆինանսավորում կստանան դրամաշնորների տեսքով։ Փոքրացավալ դրամաշնորներ կտրամադրվեն սկսնակ ֆերմերներին, ովքեր սերտիֆիկացման համար աջակցության կարիք ունեն։ Մեծացավալ դրամաշնորներ կտրամադրվեն արդեն իսկ օրգանական գյուղատնտեսությամբ զբաղվող ֆերմերներին, կոոպերատիվներին և վերամշակողներին, արտադրողականության բարձրացման և շուկա մուտք գործելու հնարավորության ընդլայնման համար։ Սպառողներին և ֆերմերներին օրգանական գյուղատնտեսության առավելությունները և հավելյալ արժեքի հնարավորությունները ներկայացնելու նպատակով նախատեսվում է իրականացնել նաև իրազեկման քարոզարշավ։ Ավստրիայի զարգացման գործակալության միջազգային ծրագրերի տնօրեն Ռոբերտ Ցայներն իր ելույթում նշեց, որ Ավստրիան ունի օրգանական գյուղատնտեսության բազմամյա փորձ և այսօր գյուղատնտեսական մշակաբույսերի համար օգտագործվող հողերի գրեթե 20%-ը օրգանական են։ Մենք ձգտում ենք մեր այդ փորձը փոխանցել մեր նախագծերին, որոնք աջակցում են սկսնակ ֆերմերներին բարելավել գյուղատնտեսական արտադրությունն ու մարքեթինգը։ Օրգանական գյուղատնտեսությունը հնարավորություն է տալիս լավագույնս օգտագործելու բնական ռեսուրսները, միևնույն ժամանակ պահպանելով շրջակա միջավայրը և կենսաբազմազանությունը։ Դեկտեմբերի 15-ին Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպությունը և քաղաքացիական հասարակական կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիան, Եվրոպական միության և ՀՀԿ Երևանյան գրասենյակի համաֆինանսավորմամբ Հայաստանի արդարադատության նախարարության, Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի և ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ գործընկերությամբ կազմակերպեց Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի անկախ ինստիտուցիոնալ համակարգի ստեղծման հնարավորություններն ու մարտահրավերները աշխատաժողովը։ Ես միշտ պատրաստ եմ խոսել կոռուպցիայի դեմ պայքարելու ԵՄ պատրաստակամության մասին, քանի որ հավատում եմ, որ կոռուպցիան Հայաստանի աճի ռազմավարական, համակարգային, կառուցվածքային կարևորագույն համաճարակներից է։ Անհրաժեշտ է օգտագործել այլ երկրների փորձը Հայաստանում կոռուպցիայի դեմ արդյունավետորեն պայքարելու համար։
Քաղաքացիական հասարակության դերը այս գործընթացում բավականին կարևոր է, ոչ միայն կառավարության վրա ճնշում գործադրելու, մոնիթորինգի ենթարկելու տեսակետից, այլև ինտելեկտուալ աջակցության տեսանկյունից։ Առանց հասարակական կարծիքը մոբիլիզացնելու շատ ավելի դժվար կլինի բավարար արդյունքներ արձանագրել կոռուպցիայի դեմ պայքարում։ Հայաստանի արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը նշեց, որ անցնող տարվա կարևորագույն ձեռքբերումը բիզնեսի, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին և պետական պաշտոնյաններին այս պայքարի մեջ ներգրավելն էր։ Աշխատաժողովի բոլոր խոսնակները միակարծիք էին, որ առանց հասարակության աջակցության հակակոռուպցիոն մարմինները չեն կարող արդյունավետ պայքար ծավալել, և կոռուպցիայի դեմ պայքարի թերևս ամենաարդյունավետ միջոցը բոլոր շահագրգիր կողմերի ուժերի մեկտեղումն է։ Աշխատաժողովն իրականացվեց Եվրոպական միության ֆինանսական օժանդակությամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակում։ Եվրոպական միությունը ծրագրի իրականացման համար տրամադրում է 585 000 ევրո։ Ծրագրի հիմնական նպատակն է մեծացնել քաղաքացիական հասարակական կազմակերպությունների դերը հակակոռուպցիոն բարեփոխումների խթանման և իրականացման գործում։ Եվրոպական միության աջակցությամբ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը կստեղծի հակակոռուպցիոն խաղ նոր սերնդի համար։ Խաղի նպատակը հատկապես երիտասարդների շրջանում հանրային իրազեկության բարձրացումն է, որպեսզի նրանք ծանոթ լինեն կոռուպցիոն բոլոր ռիսկերին։ Դեկտեմբերի 16-ին Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին և ԵՄ պատվիրակության այլ ներկայացուցիչներ հրավիրվել էին Թումո մասնակցելու խաղի ստեղծմանը նվիրված միջոցառմանը։ Մինչ Թումոյի դահլիճ հասնելը, որտեղ նախատեսված էր միջոցառման անցկացումը, հյուրերի համար անակնկալ էր պատրաստված։ Նրանց առաջարկվեց դահլիճ հասնելու երկու ճանապարհ՝ երկար և կարճ, և բաժանվեցին հատուկ կրծքանշաններ, որոնց շնորհիվ դահլիճ հասնելու համար կարելի էր, այսպես ասած, կաշառել ուղեկցողներին։ Նրանք, ովքեր նախընտրեցին տեղ հասնելու համար տալ իրենց կրծքանշանները, պատժվեցին և ստիպված եղան մինչև դահլիճ հասնելը երկար պտտվել Թումոյում։ Եվրոպական միությունն իր ողջ նվիրումով ուզում է աջակցել Հայաստանին այս խնդիրը հաղթահարելու հարցում։ Հայաստանի համար կոռուպցիան ամենալուրջ համակարգային խնդիրներից է, և առանց այն լուծելու չի կարող զարգանալ և առաջ շարժվել։ Այսօր մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի շատ նորարար մեթոդի մասին։ Երիտասարդների հետ աշխատելը շատ կարևոր է, որովհետև նրանք բախվում են կոռուպցիային փոքր տարիքից, երբ նրանց ծնողները նախ վճարում են դպրոցներում, ապա համալսարանում և հետո աշխատանքի ընդունվելու համար։ Նրանք տեսնում են, որ այդ ամենը վատ է, բայց տեսնում են նաև, որ բոլորն են այդպես անում։ Ներգրավելով երիտասարդներին, մենք կարող ենք շատ լավ արդյունքների հասնել։ Հայաստանը երկիր է, որն ունի շատ մեծ ներուժ, բայց վատնում է այն կոռուպցիայի պատճառով։ Եկեք փոփոխություն կատարենք, մենք այստեղ ենք օգնելու ձեզ անել այդ փոփոխությունը։ Դուք այն մարդիկ եք, ովքեր պետք է անեն դա։ Դեկտեմբերի 22-ին Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությունը ձեզ սպասվում է մեծ ապագա ծրագրի հետ միասին, Մասիսի բժշկական կենտրոնում կազմակերպել էր միջոցառում, նվիրված մարդու իրավունքների միջազգային օրվան։ Միջոցառման ընթացքում 0-3 տարեկան երեխաներ ունեցող մայրերի համար անցկացվեց կանանց և երեխաների իրավունքների իրազեկման ուղված դասընթաց։ Դասընթացավարը իրավաբան Գարիկ Սահակյանն էր, ով հանգամանորեն անդրադարձավ երեխաների իրավունքների պաշտպանությանը ընտանիքում, մասնավորապես Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով ընդունված երեխաների իրավունքներին, երեխաների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքին։ Ձեզ սպասվում է մեծ ապագա ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից 190 000 եվրոյով և իրականացվում է Շվեդական ԱՊԱՎԵՆ բժշկական ասոցիացիա և Վստահություն առողջապահական հասարակական կազմակերպությունների կողմից։ Քաղաքային և մարզային բնակչության համար նախատեսված այս երկամյա կրթական ծրագրի նպատակն է նպաստել կանանց և երեխաների իրավունքների իրազեկման մանակարտակի բարձրացմանը։ Ծրագիրը մեկնարկել է 2015 թվականի հունիսին։ Մեկնարկից մինչ այսօր կազմակերպվել է 223 դասընթաց, որոնց մասնակցել են 770 մայրիկներ, 455 դեռահասներ, 293 հղի կանայք և 181 տարեցներ։ Ծրագրի համակարգող Սուսաննա Հարությունյանը նշեց, որ այսպիսի դասընթացների անհրաժեշտություն կար։ Ծրագրի շրջանակներում ստեղծվել է իրավունքների պաշտպանության նոր հայեցակարգ, և ընտանեկան կենտրոններ են հիմնվել 7 շրջան նային պոլիկլինիկաներում՝ Հրազդանում, Չարենցավանում, Աբովյանում, Աշտարակում, Վաղարշապատում, Վեդիում և Մասիսում, որտեղ արդեն իսկ գործող հանդիպման սենյակները համալրվել են խաղասենյակներով։ Ընտանեկան կենտրոնն այն վայրն է, որտեղ կանայք կարող են կարծիքներ փոխանակել, քննարկել իրենց կարիքները և մասնագետների աջակցությամբ լուծել իրենց խնդիրները։ Խաղասենյակներում երեխաները մեթոդաբան մանկավարժների օգնությամբ կարող են խաղալ, զբաղվել նկարչությամբ, ձեռքի աշխատանքի տարբեր ձևերով, ինչպես նաև մասնակցել տարբեր սոցիալական միջոցառումների։
ծրագրի։ Ծրագրի աջակցությամբ վերանորոգված ու կահավորված խաղասենյակներից օգտվում են ոչ միայն դասընթացների մասնակից մայրիկների երեխաները, այլև հիվանդանոցներում բուժվող երեխաները։ Խաղասենյակները ծրագրի ավարտից հետո ևս կշարունակեն գործել։ Շարունակեք հետևել մեր թողարկումներին և ծանոթացեք Եվրոպական Միության ֆինանսական աջակցությամբ իրականացվող ծրագրերին։ Այսպիսին էր Եվրոպան այսօր։